Başkent'e varacağım bir diye. Aslında bana inanın bu kaç kişi öz var. Hatta şimdi bir varken spasak, ben çen kudelu varacağım bir diye. Parın varacağım bir diye, nasıl parın varacağım bir diye. Dukostan sele gazı, an sele artın tarihi amis taşırsa olur. Mi kutse dukasik jamanak vege, jamanak açı modikatsa. Հոստացավ շաբաթօրը ժամը 1-ի։ Ես պետք է դատա։ Մեր 6 ծնողներից սպանված են Գորի մամաներին, պետք է ուշտունի։ Հիմա տեսնենք։ Միգուցե ճիշտ ասում, միգուցե սուտ ասում, բայց թե հայտարարություն տվեց, որ շաբաթօրը ժամը 1-ի։ Էդ կոպա։ Ես Իրինա Ղազարյանն եմ, Արտուր Ղազարյանը։ Ինչ արտոնալիքներ ունենք վարչապետ, իսկ քսիրից նա վերաբերյալ։ Ինչ ասեմ։ Գերեվա երևի շաբաթօրը։ Եթե մինչև մեր գերագույն հրամանատարը հրաման չտա, այսինքն գիտեք ինչ, երկու շաբաթ առաջ մեր գերագույն հրամանատարը ասեց, որ Ղարաբաղը մերը չի եղել, ով ասել, որ մերն է եղել։ Հարցից մի պատասխան, եթե մերը չի եղել, համիր տղաների ո՞նց են տանում Ղարաբաղ ու կյանքները խլում։ Եթե մերը չի օրինական, ինչի են տանում, ո՞վ է իրանց խնդրում։ Եթե գերագույն հրամանատարը կանոն նման բան ասում, որ Ղարաբաղը մերը չի եղել, եթե չի եղել, ինչի՞ ես մեր ջայլությանը տանում Ղարաբաղ լցնում ու սպանում, նայում ես տանում։ Այսինքն դու սա գալի, որ ինքը մեր տղաների վրա գումարներ ավաստակ, որ տղան գնում է բանակ, անձնագրից գրանցումից դու սա գալի, տանում են այլտեղ, այլ պետություն, այնտեղ ծառայում է գալիս է։ Այսինքն կյանքը որ խալում է, նա որպես նայումնիկ մեր տղաների վրա իրանք գումար են աշխատում։